20-ական թվականներին մեր երևի մեր ժողովուրդ ավելի ճիշտ է պատմանել, որտեղ պասը պահել։ Դրանից հետո կամաց այդ պասը դարավ խրախճանք, և հիմա ցավոք սրտի մենք խրախճանք ենք անում, և ընկելի ավելի շատ ուտելու վրա, քան հոգևորի վրա։ Ամանորը դա կինա կենաց ծառանցալի ներկայի և ապագայի, որը ամատուրի ամուսինն է եղել, ըստ Ագահան Գեղոսի ես չեմ հնարում, իսկ ամատուրը եղել է պտղաբերության, դենզերքի, առատության, բերքատվության, աստվածության նախկինում։ Եվ երկուսը երևի սիրում են իրար, այսինքն այդ բնությունը երկուսն էլ սիրում են իրար, և ինքը առաջին անգամ խնձոր է տալիս, այս սիրո առաջին խոստովանությունը։ Եվ այդ ծիսակատարությունը պահպանվել է մինչև առեսօր, որտեղ մարդիկ խնձոր են տալի կանանց սիրի խոստովանելու, կամ խնձոր են գլորում ոտքերի արակին, կամ մեր ձեզ ավարտվում է խնձորով, ինչպես բոլորդ գիտեք, 16 ձեզ ունենք խնձորի, և ամանորի օրն էլ շատ անգամ ծառերը զարդարում են կարմիր խնձորով։ Բոլոր պտուղները վրան, որը ես եմ աճեցնում այս այգու մեջ, բոլորը խորհրդանշական են, տիկնիկներից սկսած մինչև նուռը։ Եռանկյունին երկուսը իրար մեջ հակած, անում է արական իգական սեռ, անում է նաև եվրեների նշանը, երկու եռանկյունին, և մարդ և աստված, այսինքն դեպի գագաթը դեպի ներքև մարդն է, իսկ գագաթը ներքևը աստված, այսինքն աստված միշտ ուզում է հասնել մարդկությանը օգնելու, և մարդ դեպի աստված, այսինքն այդ երանկյուն ու գաղափարը ես կարողացել եմ այս ծառի միջոցով ասել, և կարելի է պատրաստել նաև վարդավարի խաչբուռով։ Այսպիսի խաչեր գործել են փոքր, սա շատ մեծ է, 2 մետր, փոքր գործել են, և տարել են իրենց հարսներին, տարել են իրենց կիսուրներին, այսինքն հարսը աղջիկը հավաքել են ծորենը, գործել են, և տարել իրենց սկեսուրներին, նրանք դնում էին անբարների վրա, որպեսի տարի նետքիսի բերկատու բերկարատ լիներ։ Մենք ասում ենք ձմեր պապ և ձյունանուշի։ Մենք ունենք նաև ձնե մարդ, սարձե մարդ, որը կոչում է Բորեաս, ինչպես տղա երեխանը կոչում է Նուրադ, այսինքն կյանքի շարունակող, Բորեասը սարձե մարդն է, խնդրեմ այդ սարձե մարդը ֆոտոնան հաջողա, բայց մենք նորից պիտի նկարենք իմ երկի համար։ Կաղանդ պապը, որը կոչում է Նվեր, կամ տարվա առաջին օր կաղանդ պապը, և նոր տարվա օրին կաղանդել են ամեն ինչ, կաղանդել են ջուրը, կաղանդել են սեղանը, կաղանդել են ամեն ինչ, և դա ամբողջ արվել է ծիսական ժողովրդական տաղերի միջոցով։ Ըստ ավանդության, երբ որ Բաբելոնի աշտարակաշին ընչերում լեզները բաժանվեցին, 72 ազգեր իրենց նահապետերով ցեղեր, անմեկին իր վիճակը հասավ, այսինքն իր տեղը, որտեղ ինքը պետք է բնակվեր, ով հասավ իր վիճակի տեղը, նշանակեց այդ օրը որպես իրենց համար նոր կյանք, նոր ժառանգություն, և ըստ հայ դիցաբանության, ըստ ավանդության, հայկ նահապետը երբ հասավ օգոստոս 11-ին սպանեց Բելին, հին հայկական նոր տարին սահմանվեց որպես օգոստոսի 11-ը, նավասարդը, որ զենդերին կոչվում է ամանուր, նոր տարի։ Մեր հարևան ժողովուրդները, վրացները, ավանցիները, հավանած երկրի ժողովուրդը, կապադովկիացիները, եգիպտացիները, եթովպասները, մեզանից 4 օր հետո են տոնել օգոստոսի 15-ին։ Հունները, ասորիները տոնել են սեպտեմբերին, աշնանետ են կապված, և իրենք այդ ժամանակ են հասել իրենց երկիրը։ Եվ միայն հռոմեացիներն են, որ տոնում էին հունվարին, որը հունվար Հուլիոս Կեսարի ժամանակվանեց, և Սիմոն Երևանցին 18-րդ դարում մեզ մոտ էլ հրճակեց որպես նոր տարին հունվար ամիսը, որտեղ հունվարին է Սուրբ Ծնունդը, Քրիստոսի մանկան, և իր խորհուրդը շատ մեծ է։ Մենք այս ամբողջ, ասում ենք, իհարկե հրաշալի է, մեր ազգը հիշողություն ունի, և այն ազգը, որ հիշողություն չունի, նա դատապարտված է, բայց այդ հիշողության միշտ նորի զգացողությունը կա, որպեսզի հնի վրա հենվելով նորը ընդունենք, նորոգվենք, և փրկվող մարդու այդ ժառանգությունը վայելենք, որ Քրիստոսի ծննդյանը եղավ հունվարի 6-ը, տիրոջ մանկան ծնունդն է, և միայն հայ առաքելական եկեղեցին է, որ հունվարի 6-ը նշում է որպես տիրոջ ծնունդ և մկրտություն, հայտնություն, և ասեմ, որ մինչև 4-րդ, 5-րդ դարը
ընդհանուր եկեղեցին, տեզերական եկեղեցին տոնում էր հունվարի 6-ին, բայց քանի որ հեթանոսուն այնքան արմատացած էր եւ դեկտեմբերի 25-ը հռոմեական կայսրությունում այդ արևյա պաշտության այդ տոնի դեմ չեն կարողանում պայքարել, նրանք տոնը տեղափոխեցին դեկտեմբերի 25-ին, որպեսզի փակեն այդ արեգակի տոնը եւ հրճագեցին արդարության արեգակի տոն, Քրիստոսի տոն, որպես Քրիստոս արդարության արեգակ։ Իսկ եկեղեցին մեր մնաց ի սկզբանե, ինչպես Հակոբոս Տիարն եղբայրը Հովսեփից լսել է, որ հունվարի 6-ին է ծնվել Մանուկ Հիսուսը, եւ այդ ժառանգությունը մինչեւ հիմա մեր եկեղեցին պահպանում է, եւ 30 տարի հետո նույն օրը Քրիստոս մկրտվեց, այսինքն իրեն հայտնեց, դրամակոչում է Հիսուս Քրիստոսի ծննդյան եւ հայտնության տոն, հայտնություն, այսինքն ինքը իրեն հայտնեց որպես Աստված։